Ամերիկյան ուժերը Հորմուզի նեղուցում իրանական անօթաչու թռչող ինքնաթիռ են ոչնչացրել։ Այս մասին հայտնել է նախագահ Դոնալդ Թրամփը, ում խոսքերով թռչող սարքը մինչև 900 մետր մոտենալով USS Boxer ամերիկյան նավին և անտեսելով կանգ առնելու բազմակի զգուշացումները վտանգ է ներկայացրել նավի համար։ Թրամփի խոսքերով այս միջադեպը միջազգային ջրերում տարբեր նավերի դեմ Իրանի կողմից վերջին ժամանակներս իրականացված մեջբերում է սադրիչ ու թշնամական գործողությունների շարունակություններ։ Իրանի արտգործնախարար Մուհամմեդ Ջավադ Զարիֆը, որը այս օրերին գտնվում է Նյու Յորքում, ասել է, թե անօթաչու թռչող ինքնաթիռ կորցնելու մասին ինքը որևէ տեղեկություն չունի։ Հիշեցնենք, որ անցյալ ամիս Իրանն էր կործանել ամերիկյան անօթաչու մի ինքնաթիռ, պնդելով, որ այն հայտնվել էր իր տարածքում։ ԱՄՆ-ն պնդում էր, որ այն գտնվելիս է եղել միջազգային ջրային տարածքում։ Դրանից հետո ԱՄՆ-ն պատրաստվել էր հակահարված տալ իրանական կողմին, սակայն Թրամփը վերջին րոպեին հրամայել էր չսկսել պատժիչ գործողությունը, հայտարարելով, որ չի ուզում մարդկային կորուստներ հասցնել իրանցիներին։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։